Այս մարդկանց հետ աշնակցությունը ապագա խորհրդարանում վստահելու օրինաստեղծ աշխատանքը Քարոզ Արշավի եզրափակիչ ակորդն է եւ նրանք ներկայանում են հանրությանը։ Նախորդ 25 օրերին մարզային հանդիպումներում համայնքային խնդիրների մասին նրանց գրառումներն ավելացել են, այսօր խոսք են ուղում մայրաքաղաքին։ Ես ծնվել եմ այս քաղաքում, իմ երեխաները, իմ թոռը ծնվել է այս քաղաքում, իմ հայրն ու մայրը ծնվել են այս քաղաքում, իմ պապերն ու տատերն են այս քաղաքում ապրել, երբ այս քաղաքը դեռ այսքան մեծ չէր։ Ես ամբողջ իմ կյանքը երևանցիներ ձեզ հետ եմ անցկացրել, եւ հիմա ես խնդրում եմ ձեզ, ես պահանջում եմ, օգնենք մեր մարզերին, որովհետև մարզերում ժողովուրդը այն ու ամենայնիվ ճնշված է։ Դու Երևան, այսօր պիտի փրկես ամբողջ հանրապետությունը, Երևան քեզնից ենք պահանջում։ Սոցիալ-տնտեսական հարցերի լուծմանը զուգահեռ Հոհիդա ծրագրում ազգային խնդիրներ են։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ոչ թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարդ, ասել է, որ այս ազատագրված տարածքները իմն են եւ իմն են մնալու այնքան ժամանակ, քանի ես հետ չեմ բերել իմ տարածքները, որ գրավել է Ադրբեջանը։ Այս ձևի հստակություն ո՞ր մեկի կողմից եք լսել, չեք լսել։ Հստակ լսել եք, որ մեկը գասի Նախիջևանի մասին մի մոռացեք, Նախիջևանը մերն է։ Որպեսզի ժողովուրդը կողմնորոշվի, ում ձայն տալ, դաշնակցությունն ասում է նրան, ով իսկապես կարող է փոխել համակարգը եւ ով հավատարիմ թիմ ունի։ 1992 թվականի մայիսի 8-ին Շուշի ազատագրումից առաջ Սեղնակ գյուղում դաշնակցության վարչի տղաներն էին, ցավոք սրտի։ Այս պարողներից շատերը չկան, նա ատակ է, Հրազդանի Ապոն, լիբարանցի Վիգենե Զաքարյան, Ասկոլ Կաշոտը, Սիսյանցի Գրիգորյան Գրիգորը, բայց շատերը, որ պարում էին այստեղ, այսօր ևս կան, որոնք այս ընտրությունների ապահովում են դաշնակցության և ձեր քվեր։ Զարգանալ չզիջելով, սա է դաշնակցության ծրագրի ելակետը։ Մենք ձեր հետ միասին կերտելու ենք ազատ, անկախ և Միացյալ Հայաստանը, որի սկիզբը Հայաստան և Արցախ աշխարհն է։ Համար 4-ին հայ հեղափոխական դաշնակցությանը։ Հին ընկեր և հավատարիմ զինակից, այս և նման բնորոշումները թանկ են կուսակցության համար, նաև պարտավորեցնող։ Աննա Բալյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։